մանկահանգի գունդը։ Պետք է փաստեն, որ չնայած բարեկների աշխատանքներում գործնականում ցակած մի շարք խնդիրների, որոնց լուսման նպատակով իրականացվել են համալիր միջոցառումներ, այդուհանդերձ Երևան քաղաքում բարեկային ծառայության ներդրումը կարելի է համարել հաջողությամբ իրականացված, ինչը հանդիսանում է ոստիկանությունում նոր որակի և փիլիսոփայության արտաքին ծառայության հասկացման կարևոր գրավական։ Ներկայումս ինտենսիվ աշխատանքներ են իրականացվում Լոռու և Շիրակի մարզերում բարեկային ծառայության ներդրման ուղղությամբ, որոնք նախատեսվում է գործարկել 2022 թվականի ապրիլ ամսին։ Մասնավորապես տեղեկացնեմ, որ արդեն իսկ նախապատրաստվել են նշված ստորաբաժանումների նախնական կառուցվածքները և ֆինանսական գնահատականները, ընթացքի մեջ է անշարժ անհրաժեշտ տրանսպորտային նյութատեխնիկական, սպառազինային և այլ միջոցների ձեռքբերման ու ենթակառուցվածքների ձևավորման գործընթացը։ Իդեպ նշեմ, որ ողջ հանրապետությունում բարեկային ծառայության ներդրման գործընթացը նախատեսվում է փուլային տարբերակով ավարտին հասնել մինչև 2024 թվականի ավարտը, ինչով պայմանավորված ներկայումս մնացած 8 մարզերում իրականացվում են բարեկային ծառայության ներդրման համար անհրաժեշտ կարիքների, ուժերի և միջոցների ուսումնասիրություններ։ Բարեկային ծառայությանը զուգահեռ գործարկվել է նաև օպերատիվ կառավարման կենտրոնը, որի գործունեությունն ապահովող ծրագիրը ևս հիմնականում ներդրվել ու կարգավորվել է։ 2022 թվականի առաջին եռանցյակում Լոռու և Շիրակի մարզերի օպերատիվ կառավարման կենտրոնների ձևավորման աշխատանքները նույնպես կավարտվեն և դրանք կգործարկվեն նշված մարզերում բարեկային ծառայությունների ձևավորման զուգահեռ։ Շարունակելով զեկույցս նշեմ, որ արտադրության նախարարության գործընկերների հետ համատեղ ոստիկանության կողմից գալի աշխատանքներ իրականացվել ոստիկանության և միգրացիայի ծառայությունների հիմքով ներքին գործերի նախարարության ձևավորման ուղղությամբ։ Մասնավորապես իրականացվել են ոստիկանության կառուցվածքային ստորաբաժանումների գործունեության արդյունավետության պարզման ուղղված վերլուծություններ, ինչպես նաև այս ուղղությամբ միջազգային փորձի ուսումնասիրություն։ Մշակվել է նաև ներքին գործերի նախարարության ձևավորման ուղղված օրենսդրական նախագծերի պատետը։ 2022 թվականին նախատեսվող հաջորդ միջոցառումը ոստիկանության զորքերի կարգավիճակի վերանայումն է, խնդիրների և գործառույթների վերաիմաստավորումն ու ոստիկանության զորքերի ծառայության կազմակերպաիրավական նոր ձևի սահմանումը։ Այս ուղղությամբ ոստիկանությունում որոշակի աշխատանքներ արդեն իսկ իրականացվել են, իսկ 2022 թվականին նախատեսվում է ավարտին հասնել ֆունկցիոնալ և ռազմավարական խնդիրները սպասարկելու ունակ մոդելների ընտրության ուղղված ուսումնասիրություններն ու վերլուծությունները, որի արդյունքով կներկայացվեն ոստիկանության զորքերի կառուցվածքի և գործառույթների փոփոխությունների վերաբերյալ առաջարկություններ և դրանցից բխող օրենսդրական փոփոխությունների պատեր։ Այնուհետև ոստիկանության զորքերի ծառայողների համար կմշակվեն վերապատրաստման ծրագրեր, հիմք ընդունելով նաև միջազգային լավագույնի ստանդարտները։ Հաջորդ տարում նախատեսում ենք իրականացնել նաև ոստիկանության ծառայողների բարձրացման և սոցիալական երաշխիքների բարելավման ուղղված միջոցառումներ, խնդիրը դիտարկելով ինչպես ոստիկանությունում ծառայության գրավչության բարձրացման համատեքստում, այնպես էլ որպես էական երաշխիք ծառայողներին կոռուպցիոն դրսևորումներից նարնզերծ պայլու համար։ Այս համատեքստում կցանկանայի նշել, որ օրինակ 2-5 տարվա ստաժով բարեկների համար սահմանված զուտ աշխատավարձի չափը կազմում է շուրջ 284,000 դրամ, ինչը զգալիորեն բարձր է նույն ստաժով համադրելի պաշտոն զբաղեցնող